կարող են մարդիկ լեռներ խորտակել, իրանց բազգի ուժով գետերի ընթացքը փոխել, բայց կարելի է արդյոք հնարավոր է ազատության ու արդարության տենչը խեղդել մարդ կոչված էակի մեջ, կարելի է արդյոք ստիպել, որ մի անհատ, որը գիտե թե ինչ ազգի զավակ է, եթե ինչպիսի նախորդներ է ունեցել, մոռանա այս բոլորը ու հպատակվի չարին ու անարդարության մեր այս աշխարհում։ Թող աշխարհը գիտենա, որ մարդկությունը հայ ազգին պարտք ունի վճարելիք։ Տասնյակ դարեր առաջ մեր ազգը պատմություն է ունեցել։ Հայ ժողովուրդը յուր գնահատելի լուման է մտցրել մարդկության առաջադիմության գործում, երբ այսօրվա մեծ ազգերը, որ իրան զարգացած են համարում, մեր կիսավայրենի պես ապրում էին Եվրոպայի անտառներում ու լեռներում։ Այսօրվա զարգացած ազգերի հիմքը ազգերի աշխատանքների արդյունքն է, որոնց թվում մեր ցեղը վերջին տեղը չի գրավում։ Հպարտ եմ, որ հայ եմ ծնվել, հպարտ եղեք և դուք իմ սիրելի հեռավոր ցեղակիցներ, որ պատկանում եք մի ազգի, որ քանից անգամ ապացուցել է աշխարհին, որ կարող է տալ յուր թանկագին զավակների արյունը ազատության ու արդարության համար։ Նույնիսկ այսօր ցրված հայության բեկորները հեռավոր Լիբանանում փաստեցին մի անգամ ևս, որ ազգի զավակների կրծքերը կարող են պատնեշներ կազմել և վտանգը սպառնում է ազգին։ Լիբանանի նահատակները 20-րդ դարում մեր սուրբերն են, որ իրանց բադախ երիտասարդ կյանքերը սոհելով եղան նահատակ ազատության բագինի առաջ։ Նրանք անջիշտ տարերով գրեցին իրանց անունները այն գրքում, որտեղ դարերի ընթացքում գրվել են մեր հերոսների անունները, մեր ֆիդայիների անունները, որոնք սիրո փոխարեն մահն էին գրկել հայկական ձեռներում, պաշտպանում էին ցեղի անունը ու պատիվը։ Փառք այդ նահատակներին, փառք անցյալի զորին, փառք մեր ժամանակվա իրանց կյանքը ազգին նվիրող մեր մադաղ սերունդին, որ ազգի նորագույն պատմությունը գրեցին։ Ամեն մի ազգի ապական իր մադաղ սերունդի ձեռքն է։ Դուք իմ սիրելի երիտասարդ ցեղակիցներ, որ ցրված եք աշխարհի չորս կողմը, պիտի ապացուցեք աշխարհին, որ արժանի հետևողներն եք ձեր մեծերի, այն մեծերին, որոնք դեն շպրտելով ամեն ինչ ու զոհելով իրանց կյանքերը բարձրացին ազատության դրոշը ու ավետեցին աշխարհին, որ մարդկությանը, որ հադուցման ժամը հասել է, ցնցեցին հիմքը մարդկության ու հայտնեցին, որ չուզեն այլևս լինել խաղալիք ուրիշների համար, այլ կուզեն, որ իրանց տեղն էլ գրավեն իր արժանի տեղը ու ոխերին թշնամին մարդկային դեմքով գազան թուրքը տա պատասխան իր գործած որջագործությունների համար։ Դարիներ առաջ, որպես կամավոր, ես տեսել եմ մեր հայրենի գետեր արյունով ներկված, տեսել եմ թե ինչպես մեր գետերի ալիքները տանում էին իրանց հետ մեր հարազատների անշուրջ դիակները, անշուրջ կտրված գլուխները, կացնահար առած հայու բալիկները, հայունակամ եղած մեր մայրերը ու բռնապարված մեր քույրերը։ Տեսել եմ այս բոլորը ու սարսափել, թե ուր է մարդկություն կոչվածը, ուր է մարդկության խիղճը, որտեղ է պահվել արդարության աստվածը, մենք պիտի սպասենք, որպես ապացույց մեր ազգի արժեքին
թող մարդկությունը նայե մեր փոքրիկ հայրենիքին, որ այսօր մենք ունենք, որը զարմացնում է աշխարհը իր գործերով։ Մեր իսկական հայրենիքը Հայաստանը ունի 140,000 քառակուսի կիլոմետր տարածություն։ Այսօրվան մեր փոքրիկ հայրենիքը ունի միայն 14,000 քառակուսի կիլոմետր, որի վրա հայ ժողովուրդը ցույց է տալիս իր արժեքը։ Մյուս մասը մեծ ազգերը իրանց անձնական շահերի համար նվեր են տվել տաջիկ կոչված Սիբիրիայի տափաստաններից եկած մոնգոլյան ցեղին պատկանող արյունարբու գազաններին թուրք կոչվող ազգին։ Երբ սպասենք։ Սիրելի հայրենագիտներ, կազմեմ կարիք չկա, որ հիշեցնեմ ձեզ, որ ես խոսում եմ բանդից, չմադադապարված, դրա համար էլ հասկանալի է, որ ես իմ արտահայտությունների մեջ զգուշ եմ լինելու։ Բանդարգության պատճառը ձեզ հայտնի է։ Ես անարդարության զոհն եմ։ Մեր հայկական դատը, որ ինձ համար մի հասկացողություն ունի, մեզանից գողացված ու թուրքին նվիրած մեր հայրենական հողերը հետ ստանալ մեր ազգի համար և ստանալ թուրքից մեր ազգին հասցրած մասների վճարումը։ Ինչ-ինչ պատճառներով նրանք, որոնք վերցրել էին իրանց վրա պաշտպանելու ու հետապնդելու մեր հայկական դատը, հետ էին մնացել կյանքի օրվա թելատրանքներից և զբաղված էին ուրիշ հարցերով, որոնք հաճախ կապված էին իրանց անձնական շահերի հետ, շնանգացել էին իրանց գործերով ու զբաղված էին միայն նյութականով ու իրանց գրաված բազգաթոռներով։ Ես զգում էի, որ մենակ մնալու չեմ։ Ես գիտեի, որ իմ երիտասարդ ցեղակիցները ոչ միայն վերցնելու էին իմ պարզած ազատության ու արդարության դրոշները, այլև ավելի բարձր էին բարձրացնելու ու տանելու էին ու հասցնելու մինչև Մարարադի գագաթը և պարզելու էին այնտեղ, որ աշխարհում ցրված հայ զավակները տեսնեն ու լսեն նրա կոչը, որ հասել է ժամանակը մեզանից գողացվածներին տեր կանգնելու ու պլադակների վերացված մեր ամանները սկսվեն կառուցվել, որ զարմացնեն աշխարհին հայու հոգու, ուժի, կամքի անմահությունը փաստելով։ Ես գիտեի, որ անհատս մենակ մնալու չէի, հազարավոր ինձ նմանների կրծքերում նույն հրաբուխն էր կյանք առնելու ու մեր վայրակ թշնամի թուրքից պատասխան պահանջելու։ Քովքովի գալով, մի նպատակից ծառայելով, հայանատներ միացան ու ավետեցին աշխարհին, որ ծնունդ է առել հայ ազատության գաղտնի բանակը, որի արմատներն են ամեն տեղ, որտեղ հայն է ապրում, որպես թափառական ազգ։ Օրհնության ու աջակցության համբույր եմ դրոշմում այդ բանակի բոլոր անդամներին, բարդ դեմքերին, նրանց ծնունդը լուսավորեց խուցս ու մեր ազգի գալիք ավական։ Նրանք մեկ թշնամի ունեն, գազան թուրքը և մի նպատակ, հետ ստանալ մեր պատական հողերը։ Կարճոք աշխարհումս մեկ հայ, որի երակներում հոսում է նաիրյան արյունը, որ չսիրեն նրանց, որ չգուրգուրան նրանց վրա, չհպարտանան նրանցով ու չցանկանա ինքն էլ լինել անդամը այդ ազատության բանակին, որոնք խոսից խոսքերի հեղեղի փոխարեն գործ են ցույց տալիս։ Պատմությունը մեզ փաստում է, որ խոսքերը քամին է տանում, խոստումները մոռացվում են,
արդարություն ու ազատության բառերը կորցնում են իրանց իմաստը, եթե նրանք չեն պաշտպանվում անհատներից կազմած ուժեղ բռունցքով։ Թող իմ սերիրի երիտասարդ մադաղ սերունդը գիտենա, որ դեռ մարդկության ամբողջ պատմության ընթացքին ոչ մի անգամ չի պատահել, որ մի ցեղի ազատությունը տրվի նրան ոսկե բնակի վրա։ Ուժն է թելադրում մարդկանց գործերը եւ ոչ թե փառաբանած սերն ու գթությունը։ Հայազոտության գաղտնի բանակը այն բռունցքն է, որ հայ անհատները կազմեցին։ Այդ կենթանի բռունցքն է, որ պիտի ծնգի բերե մեր փոխերին թշնամի թուրքը եւ դնե մարդկության առաջ մեր իրավացի պահանջները ու առաջարկե, որ վերջապես մեղավորները ընդունեն իրանց սխալները ու ուղեն։ Հերավոր, բայց սիրելի հայրենիքներ, իմ այս ուղերձը ձեզ, երբ տնում եք հպարտությամբ ձեր գործունեության 41 ամյակը, թող լինի իմ կտակը ձեզ, մանավանդ երիտասարդ սերունդի համար, որոնք կերտելու են մեր ավական։ Համոզված եմ, որ իմ ցույց տված ճանապարհով է քայլելու մեր երիտասարդ սերունդը, որ ուրախության, ուրիշվանքի ժպիտ է բերելու մեծերի դեմքին ու հավատք նրանց սրտերում, որ մոտ է ավական, մոտ է հաշվե պահանջի ժամը։ Երկաթապատ իմ խուցումս, դա կլինի ամենաթանկագին նվերը ինձ։ Ալեզարդ սերունուս, որ զոհաբերեց իր կյանքը իր շողորձի։ Բավական չէ արդյոք, որ կան սպասեցինք։ Ստեսություն և հաջողություն ձեզ իմ հեռավոր հայրենակիցներ, որոնց կուզեմ անխտիր սեղմել իմ պապաղող սրտին ու դրոշմել հայրական ամպույրը բարձակատներից։ Խոսքով ոսկե բնակի վրա ոչ ոքի ազատություն երկիր չի տրվի։ Բայց ինչ կարող եմ անել ես։ Միայն կարող եմ ուրախանալ, երբ լրագրներում կարդում եմ, որ ստեղծվել է մի բռունցք, որը կոչվում է հայ ազատության բանակ։ Այդ բռունցքն է, որ պիտի գործի այսօր։ Իմ միակ հույսս դրա վրա է։ Ոչ կուսակցության, ոչ շաճառեր, ոչ դպրոցներ շինելով, տախտակներով, բողոքագիր գրելով, դրանք բոլոր ավելորդ խոսքեր են։ Միայն ուժն է թելադրում։ Այդ է հարկավոր։ Եվ այսօր հրապարակ են եկել երիտասարդները, որոնք գնում են այն ճանապարհով, որ ես ցույց տվեցի։ Ես հպարտ եմ, որ նրանք գնում են այդ ճանապարհով, որ շարունակեն իմ ստեղծած ուսը, եւ շնորհակալ եմ նրանք նույնիսկ նրանց կոչում են Յինիկյանի զավակներ։ Ես կընդունեմ նրանց գրգաբաց այդ զավակներին։